Փարիզի համալսարանը կամ ավելի հայտնի որպես Սորբոնի համալսարանը Ֆրանսիայի խոշորագույն ուսումնագիտական կենտրոններից է եւ աշխարհի ամենահայտնի համալսարաններից մեկը։ Սորբոնի համալսարանն ունի 100-ից ավելի գիտահետազոտական ինստիտուտ ու կենտրոն, բարձրագույն դպրոցներ 35 գրադարան, որտեղ սովորում է ավելի քան 300,000 ուսանող։ Այս համալսարանն են ավարտել համաշխարհային գրականության մեծագույն դեմքերից Օնորե դե Բալզակը եւ Վիկտոր Հյուգոն, այստեղ են ուսանել նաեւ Նոբելյան մրցանակակիրներ Պիեր եւ Մարի Կյուրիները, ինչպես նաեւ մեծագույն ֆիզիկոս Գեյ Լյուսակը։ Այստեղ սովորել են նաեւ հանրաճանաչ շատ հայեր, ինչպիսիք են Հրաչի Աճարյանը, Նահապետ Ռուսինյանը, իսկ 1965 թվականին հենց Սորբոնի համալսարանում է Վիկտոր Համբարձումյանը ստացել պատվավոր դոկտորի կոչումը։